Պետական եկամուտների կոմիտեն շարունակական քայլեր է ձեռնարկում ստվերային տնտեսության նվազեցման, հարկերից խուսափելու դեպքերի կանխարգելման և մաքսային իրավախախտումների բացահայտման ուղղությամբ։ Օրերս մեկ պետական սահմանից համակային անցման կետերում մաքսային սպասարկման և հսկողության վարչության Գոգավան անցակետ է ժամանել թեթև մարդատար տրանսպորտային միջոց, որը Հայաստանի Հանրապետությունից պետք է շարժվեր դեպի Վրաստան։ Մեքենան ենթարկվել է մաքսային զննության։ Տրանսպորտային միջոցի սրահի հետնամասի աջ և ձախ կողմերում գտնվող բաժակների համար նախատեսված պլաստմասե հարմարանքները ապամոնտաժելուց հետո հայտնաբերվել են մաքսային հսկողությունից թաքցված ապրանքներ, ոսկենման և արծաթանման մետաղներից պատրաստված զարդեր։ Արտահանման նպատակով թաքցված զարդերի ընդհանուր քաշը կազմել է 3 կիլոգրամ 319 գրամ, որից 540 գրամը ոսկենման մետաղից են եղել, իսկ 2779 գրամը սպիտակ ոսկու կամ արծաթի նմանվող մետաղից։ Դեպքի առնչությամբ կազմվել է մաքսային կանոնների խախտման վերաբերյալ արձանագրություն։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։